1912 թվականին Electrolux ընկերությունն արտադրում է աշխարհում առաջին կենցաղային դյուրակիր փոշիկուլը։ Շվեդական Electrolux ընկերության պաշտոնական գործընկեր Vega. Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, Բաց TV երկրպագուներ, այսօր ես պիտի շարունակեմ բնականաբար ապրիլ ամսվա կանխատեսումները կենդանակերպի մնացյալ նշանների համար, բայց ուզում եմ այսպիսի, ես հիմա տեսնում եք, Բաց TV-ի տաղավարում եմ այսօր, ապրիլի 2-ին, և անկեղծ ասած որոշեցինք, որ իհարկե բոլոր նշանների համար, կենդանակերպի բոլոր նշանների համար առանձին ասել, բայց որ բոլորս տանը նստած ենք, այնպիսի տպավորություն է, որ կարծես թե չի ստացվում ինչ-որ բան ասել, բոլորս տանն ենք ու կարծես նույն ճակատագիրը ունենք. Ես իհարկե նախորդ դեռևս հենց առաջին նշանի հետ կապված, Խոյի հետ, երբ սկսեցի այդ մասին խոսել, նույն բաները ասացի իհարկե, բայց այսօր ամեն դեպքում որոշեցի ես ոչ թե այդպես առանձին բոլոր նշանների համար ասել, այլ դա ամփոփել այդ բոլոր մնացյալ նշանները, մնացյալ 6 նշանները ամփոփել մեկ, թերևս մեկ հաղորդման մեջ, և քանի որ սա այսպես համապատրաստից միանգամից ստացվեց այս որոշումը, հենց մենք տաղավարում, Բաց TV-ի տաղավարում դա այդ որոշումը կայացրեցինք, ես ուզում եմ խոսել նաև որպես նախաբան, ձեզ ուզում եմ հիշեցնել նրանք, ովքեր հետևում են իմ հաղորդումներին, առաջին իսկ հաղորդման ժամանակ ես ասել եմ, որ այս տարի հեշտ տարի չի լինելու, մենք ունենք 6 խավարում, 2 արևի խավարում և 4 լուսնի խավարում, ուրեմն ես այդ հաղորդման մեջ բավականին մանրամասն ներկայացրել եմ, ասել եմ, որ դա հեշտ չի լինելու, ես չգիտեմ, միգուցե ոմանք լուրջ չեմ վերաբերվել դրանք, կամ այդպես ականջի կողքով անցել է դա, բայց ես ուզեմ ասեմ, որ ինչպես մենք արդեն, մենք հիմա տեսնում ենք, որ ամենին շատ լուրջ է, այսինքն խավարումները շատ լուրջ աշխատում են, պետք չի մատերի արանքով նայել դրան, և պարզապես այսպիսի մի հիշեցում եմ ուզում անել, ես ուզեմ հիշեցնեմ Օղակաձև խավարման մասին, որ մենք ունեցանք դեկտեմբերի 26-ին, իսկ Օղակաձև խավարումը, երբ որ սկսվում է, ինքը ավարտվում է հաջորդ Օղակաձև խավարման ժամանակ, դա մեր մյուս արևի խավարումն է, 21-ին մենք ունենք հունիսի, բայց չմոռանանք, որ հունիսի 5-ին ունենք լուսնի խավարում, ստացվում է այսպես լուսնի խավարում, արևի խավարում, լուսնի խավարում, այսինքն դա ավարտվում է 5-ին, բայց խավարումները դա այնպիսի մեծ խոշոր երևույթ է մեր կյանքում, որ այստեղ աշխատում ոչ թե հենց ամսաթվից սկսած, եթե ասում ենք 5-ին, որ մենքը 5-ին նոր աշխատում ա, ոչ, նախ մենք հիմա այսպես թե այնպես գտնվում ենք այդ միջանցքում խավարման, ես ասեցի Օղակաձև խավարման, որտեղ դեկտեմբերի 26-ն էլ է Օղակաձև, նայլա Օղակաձև, մենք այդ արանքում ենք գտնվում, և այդ ամենին գումարվում է այն, որ հունիսի 5-ին խավարումը սկսվում ա, լուսնի խավարում, արև լուսին, լուսնի խավարում, և այդ ժամանակ իհարկե խավարման ժամանակ մենք եթե հիշում ենք դեկտեմբերի 26-ին ինչ իրադարձություններ եղան, այնպես որ բոլոր դեպքերում նորից իրադարձություններ կկատարվեն, և դա խավարման ժամանակ ոչ լավ իրադարձություններն են դրանք, մենք գիտենք, ես ասել եմ, որ հեշտ չի լինի, պիտի զգոն լինենք, և այստեղ մի շատ կարևոր բան եմ ուզում ձեզ ասել, և ինչի որոշեցի, որ հիմա դա անեմ, որտեվ մյուս հաղորդումը, որպիսի մենք որ նկարենք, դա կլինի երևի թե ապրիլի 15-ից 20-ի ժամանակահատվածում մենք արդեն կնկարենք մայիս ամսվա կանխատեսումները, և ասեմ, որ ապրիլի 8-ին կլինի հիմա մեծացող լուսիննա, մեծացող լուսինն ամեն ինչ մեծանում է, և ապրիլի 8-ին կլինի լուսնի լիալուսին, ներողություն կլինի լիալուսին 8-ին, դե պլյուս եվս 2 օր, 10 կամ նույնիսկ 11 օր, ու հետո ինքը սկսում է իջնել, մարել, ու հետեղ վտանգը, ինքը արդեն թուլանում է, այդքան վտանգավոր չի, և
կարծես թե վերջանում է ինչ որ բան, հավանաբար կվերջանա, մենք կարողանանք այդ ընթացքում շունչ քաշել եւ ես խորհուրդ կտամ բոլոր նրանց ովքեր ունեն առողջական խնդիր, պիտի գնան բժշկի, ես դեռևս դա առաջին հաղորդման ժամանակ եմ ասել, ես ուղղակի բոլոր նրանց է սա վերաբերվում, ովքեր չեն տեսել իմ առաջի հաղորդումը, ու մի անգամից միգուցե հենց այս հաղորդումն են նայում, առաջի անգամ են տեսնում, չգիտեն, ես ուզում եմ ասեմ, որտեվ երկաթը տակտակ են ծեցում, հիշեցնեմ, որ ուրեմն բոլոր նրանք, ովքեր ունեն հատկապես սրտի խնդիր, որտեվ արևի խավարումը դա արևը, դա սիրտն է, սրտի խնդիր, եւ ընդհանրապես եթե առողջական խնդիրներ ունեք, ես ձեզ խորհուրդ կտայի ապրիլի 10-ից մինչեւ ապրիլի վերջը զբաղվել դրանով, որովհետև մայիս ամսին հնարավոր է, որ արդեն այդ խավարումը ինքը սկսի ակտիվանալ, մենք նկատենք այդ ակտիվությունը, ես հավանաբար ապրիլ ամսին, որ կանխատեսումը անեմ, այդտեղ որոշակի մանրամասնություններ ձեզ կհայտնեմ, որտեղ մենք այնտեղ մայիսին կունենանք իհարկե Նեպտունի հետ, ես ասել եմ, ոչ լավ ասպեկտացիա, ոչ լավ իրավիճակ, ու տեսնենք, թե այնտեղ ինչ կլինի, ես դա ավելի մանրամասը նորից եմ ասում, կանդրադառնամ մայիս ամսվա կանխատեսումների ժամանակ։ Փաստորեն իմ նպատակը նա էր, որպեսզի ես ձեզ զգուշացնեմ, ովքեր հատկապես սրտի խնդիր ունեն, առողջական խնդիրներ ունեն, թող դիմեն բժշկին այդ ժամանակահատվածում, դա շատ լավ ժամանակահատված է, որպեսզի դուք շատերը միգուցե ազատվեն իրենց խնդիրներից առողջական, եթե ձեզ պետք է ինչ-որ պրոֆիլակտիկ շրջան անցնել, ուրեմն դուք անցեք այդ շրջանը այդ ժամանակահատվածում, մայիսը արդեն ինքը խավարում, ինքը սկսում է ակտիվանալ ու դժվար կլինի, եւ տեսեք հատկապես արդեն հունիսի, երբ որ սկսվի լուսնի խավարումը, դա լիա լուսիննա, արևի խավարումը նորա լուսիննա, երբ որ դա սկսվի, արդեն ցանկալի չի, որպեսզի դուք այդ ժամանակ գնաք բժշկի, ես տեսեք նախորոք ձեզ զգուշացնում եմ, որովհետև եթե այդ ժամանակահատվածում հատկապես սրտի վիրահատություն եւ այլն, եթե կա, արեք այդ ժամանակահատվածում, որ ես նշեցի ապրիլի 10-ից մինչեւ ապրիլի վերջ, նույնիսկ ոչ թե վերջ, այլ այնտեղ ես կասեմ 23-ը, 20-ը, 22-ը, 23-ը, մի խոսքով ես ձեզ կասեմ, այդ ժամանակահատվածում ուրեմն իրականացրեք բոլոր առողջության հետ կապված բոլոր միջոցառումները, բոլոր խնդիրները լուծեք։ Սա այսպես ուզում էի ասել, ձեզ հետ կիսվել այս թեմայի շուրջ, եւ ուզում եմ ասել, որ քանի որ հիմա մեծացող լուսին է, բոլոր դեպքերում պահպանեք բոլոր այդ կանոնները, ասենք չշփվել, չհիվանդանալ, որովհետև հիմա գիտեք այն ժամանակահատվածն է, կամ ինչպես ասում են սեզոնն է, գրիպների սեզոնն է, ու բոլորը հիվանդանում են գրիպով, ու երբ որ մարդ ինքը հիվանդացավ սովորական գրիպով, արդեն ինքը իմունիտետը թուլանում է, ու ինքը արդեն հնարավոր է, որ վարակվի COVID-19-ով, եւ դրա համար զգուշեղեք, որպեսզի չհիվանդանաք, գրիպով չհիվանդանաք, ասենք ասեմ, այսինքն այնքան բարձրացեք ձեր իմունիտետը եւ զգուշ եղեք, որպեսզի չհիվանդանաք։ Ես օրինակ հիշում եմ շատ դեռևս սովետի ժամանակ դպրոցում, երբ որ հիվանդանում էին երեխաներ, ասենք քանակը մեծանում էր, որպեսզի մեկը մյուսին չվարակեր, դպրոցը փակում էին մեկ շաբաթ, երկու շաբաթ, այնպես որ դեռևս այն ժամանակ դա կար, եւ նույնիսկ ես հիշում եմ յուրաքանչյուր ընտանիքում գրեթե մի հոգի հիվանդ լինում էր, եւ դե մարդիկ չէին գնում աշխատանքի ընդ են էին ներկացնում եւ այլն, շատ էր այդ ժամանակ, եւ նաեւ հիշում եմ նաեւ, որ մենք առանձնացնում ենք սպասքը, չէ՞, երբ որ հիվանդ էր սենյակ, առանձնացնում ենք սպասքը, առանձնացնում ենք, որպեսզի շատ չշփվենք ու մենք էլ չվարակվենք, բոլորը շատ լավ հիշում եք, անցել եք դուք այդպիսի էտապներ, բոլորս ենք անցել մեր կյանքում, դրա համար նույն կերպ հիմա զգուշ ենք լինում, որպեսզի չվարակվենք գրիպով, պարզապես գրիպով չվարակվենք, հետևեք կանոններին, աշխատեք տանից դուրս չգալ, չշփվել, զբաղվել ձեր աշխատանքով ինչքան որ հնարավոր է, հիմա սա բոլորիս այս վիրուսը ստեղծեցին, ես դեռևս այն ժամանակ քիմիական լաբորատորիայում ստեղծեցին, ես դա ասել եմ, ստեղծեցին, բերեցին, փաթաթեցին, այսինքն մոլորակի մասշտաբով մարդկանց վարակեցին, եւ այստեղ ուղղակի ուզում եմ խոսքս ավարտեմ, արդեն
Եթե առաջ ասենք Աֆրիկայի վրային փորձակումներ անում, հա, հիմա այնեն ստացվեց, որ ամբողջ մոլորակն է մոլորակի վրային փորձանում, ասենք գլոբալ հարց են լուծում, եւ մենք պետք է պաշտպանվենք, որտեղ մենք գիտենք ինչ մոլորակում ենք ապրում, մենք գիտենք մեզ ովքեր են ղեկավարում, այնտեղ ովքեր են հարցեր լուծում, դրա համար ծնվել ենք, եկել ենք ուրիշ ճարճիկա, պիտի պաշտպանվենք, զգոն լինենք, ոչ թե վախենանք, այլ զգոն լինենք, դա շատ կարևոր է, եւ այսպիսի մի բան է, հա, ուզում ասել, եթե այսքանից հետո մարդիկ չպահանջեն, որ այդ մարդիկ, ովքեր ստեղծել են այդ վիրուս, ովքեր կանգնած են դրա գլուխ, ովքեր ֆինանսավորել են և չպատժվեն ու այդ ոչնչացվեն, այդ ամեն ինչը, ուրեմն մենք դատապարտված ենք ավելի վատ բաներ կարող են լինել։ Եվ գիտեք ոնց կարա դա խաղարկվի, հետևյալ կերպ, որ ասեն, գիտեք ժողովուրդ մենք մեզ այնքան մեղք են գործել, որ Աստված մեզ պատժում է ու բնակության զոմբիացած հատվածը, կասի վաո, իսկապես մենք ինչ մեղք են գործել, մենք ենք մեղավոր, հա, իրանք քիմիական այդ թույնը կստեղծեն, վիրուսը ժողովրդին կսպանեն, միլիարդավոր, միլիոնավոր ժողովրդին կոչնչացնեն, հետո կասեն ժողովուրդ դուք մեղք էի գործել, դա մար Աստված ձեզ պատժում է, Աստված չի պատժում, ստեղ Աստված ներում է, օգնում է, Աստված դասեր է, սա չարնանում, այնպես որ եթե մարդիկ չպահանջեն դա ու զոմբիացնեն մարդկանց, ասեն գնացեք, գիտեք, Աստված ձեզ պատժել, աղոթեք, որ փրկվեք, ու մարդիկ այդպես իզոլանան, մոռանան այդ ամեն ինչի մասին, մտածեն իսկապես Աստված մեզ պատժել է, այստեղ մարդկանց կործանումը սկսվում է արդեն։ Դրա համար ես խորհուրդ կտայի, ես որ ամեն հաղորդման ասում եմ, և ես կարծում եմ կդարձնեմ դասավորություն, և յուրաքանչյուր իմ հաղորդման վերջում ես կասեմ, որ ձեր միտքը արթուն պահեք։ Եվ ես այսպիսի մի բան եմ իմ ուսումնասիրություններում, այս տարվա, համենայնպես այս տարվա մասին եմ ես խոսում, այս տարվա բանալի բառը դա կլինի անսպասելի բառը, անսպասելիություն կամ անսպասելի, այդ բառը կլինի այս տարվա բանալի բառը։ Ու պաստորեն ես, քանի որ ասացի չենք ուզում, որոշեցինք, որպեսի չառանձնացնենք նշանները, այլևս ոնց որ նախորդներն էինք ձայնագրել, ուզում եմ շատ հակիրճ ներկայացնեմ մնացյալ, ուրեմն 6 նշանները, կարևորագույն բաներ ասեմ, ինչու ոչ, թող մարդիկ իմանան, այն ինչ որ կատարվելու է, կարևորագույն, ուրեմն ես ամսաթվերը կասեմ, ուրեմն այսպես, կշարքների համար, ապրիլի սկզբին Վեներան մտնում է երկորյակի նշան, այդ նշանակում է, դա շփումներն է, հիմա թե ինչքան դուր շփումներ, պաստորեն, եթե մենք դուրս չենք գալիս, այդ ժամանակահատվածում չեն կարողանում միմյանց հետ շփվել, դա նշանակում է շատ ավելի կմեծանա սոցիալական ցանցերում մեր շփումները, եւ ընդհանրապես պաստորեն, մեզ մնացել է միայն դա, որ մենք կարողանանք իրար հետ շփվել, եւ իհարկե այստեղ 9-րդ տունն է, դուք կշփվեք արդեն ձեր այլ մշակույթ ունեցող մարդկանց հետ, արտերկրում ապրող ձեր բարեկամների հետ, կշարքներին դա է բաժին ընկել, ոմանք միգուցե որոշեն օտար լեզու սովորեն, ոմանք որոշեն գնան արտերկրում ապրելու կամ աշխատելու, այսպես կխաղարկվի Վեներան, բայց այստեղ մի շատ կարևոր բան կա, ինքը 13-ին, եթե չեմ սխալվում, 13-ին մենք Վեներան կունենանք հետ ընթաց, իդեպ ասեմ, որ այս տարի այդպես շատ են հետ ընթաց մոլորակները, լինում է տարի, որնակ մարսը հետ ընթաց չի լինում, բայց մենք այս տարի ունենք հետ ընթաց, այն որ ասում են թարսի նման, պլուտոնը, Յուպիտերը տենց հետ ընթաց են ունենում, նորից գալիս են, ողջագրվում են իրար հետ, որոշում են տանտեմ կազմել, որ բոլորովին դա մեզ պետք չի, բայց իրանք տենց իրար կարոտում են գալիս են, ու այդ հետ ընթացները պաստորեն ինչ խորհուրդ ունեն իրենց մեջ, որ մեզ ստիպում են, որ մենք հետ նայենք, տեսնենք ինչ կիսատ գործեր ունենք անելու, ինչն ամենացել, այսինքն ոչ ավարտուն տեսքի հասել, ու մենք դա պիտի ավարտենք, եւ պաստորեն, մայիսի 13-ին մենք ունենանք Վեներան հետ ընթաց, միջև 25-ը
հունիսի, դա նշանակում է, որ կարծեմ իրավիճակն էլ ինքը արդեն ինքնին թելադրում է, որ մենք չենք կարող հարսանիքներ նշանդրեքներ խորուրդ չէի տա, թե կուս ասենք շատ քիչ կազմով որոշեք կազմակերպել այդ նմանատիպ միջոցառումները, ես խորուրդ չէի տա այդ ժամանակահատվածում, եթե անում եք արեք ապրիլին, որպեսզի մայիսին ընդհանրապես դա չանեք, էլ չեմ ասում, երբ որ եկավ հունիս, հուլիս, օգոստոս ընկնեք խավարման մեջ, խավարման միջանցքը ընդհանրապես չի կարելի, դրա համար ես այս որոշեցի այս ամենը ասել հիմա, որպեսզի դուք հասցնեք դա կազմակերպել, այսինքն նրանք, ովքեր հավատում են լուրջին վերաբերվում, իսկ ովքեր չէ, ապրեք ինչպես ուզում եք։ Եվ Փաստորեն Վեներան հետ ընթաց կունենա, մենք այդտեղ բոլոր Վեներային հարցեր, այնտեղ պլաստիկ վիրահատություններ, արտաքին տեսքի հետ կապված ամեն ինչ, ընդհուպ Վարսավիրանոց բացել կամ ինչ-որ գործունեություն ծավալել կամ սպա կենտրոններ, ընդհանրապես այն ամենը կապված, ինչու՞ չէ նաև արվեստի հետ կապված գործերը, այն ինչ-որ կա, Փաստորեն հետ ընթաց Մերկուրի ժամանակ փորձում ենք ինչ-որ նոր բան չանել, չձեռնարկեր չանել, այլ կիսատ թողած բաները կարգավորել, որտեղ կարծեմ այս ամենից, որ մենք դուրս գանք, դեռևս կարգավորելու բաներ շատ կունենանք։ Եվ դա էր թերևս բավականին կարևոր հետ ընթաց Վեներայի ուրեմն գործոնը, հետո մենք այստեղ Վեներան Պլուտոնին, ուրեմն ես ասեմ ամսի 5-ին Փաստորեն իրանք միացած են իրենց աստիճանները, 25 աստիճան են, ամսի 6-ին կփոխվի 26 աստիճան, Յուպիտերը կսկսի հեռանալ, Յուպիտերը հեռանում է, դա լավ է, որ հեռանում է Յուպիտերը, բայց իհարկե հետո մայիսին, երբ որ անդադարեն գնույց որոշումը հետ ընթաց ունենալ, Պլուտոնն էլ է հետ ընթաց այդտեղ նույնիսկ, ես ասում եմ իրանք նույնիսկ ողջագրվում են, որ բոլորովին դա մեզ ձեռք չի տալիս, այսպես ասեմ։ Փաստորեն 7-ին այստեղ մեզ ցույց է տալիս, մեզ ասում են մոլորակները, որ ապրիլի 7-ից 11-ը շատ լավ ժամանակահատված է, եթե ինչ-որ բաներ եք անում, գիտեք ոնց, եթե այսպես ասեմ, մենք տանն ենք բոլորիս ճակատագրերը, կարծես թե ինչ-որ չափով, ինչ-որ մի տեսանկյունից նման են, բայց բոլոր դեպքերում մենք տանը գործունեություն ենք, չէ, կյանքը շարունակվում է, յուրաքանչյուրս մեր գործունեությունը ենք ծավալում, յուրաքանչյուրս մեր ծրագիրը ունենք, դրա համար ամեն դեպքում ուշադիր եղեք, այնպես չի, որ ասեմ, օ, բոլորը տանը նստած ենք, եկեք ընդհանրապես պետք չի անդրադառնալ, սրա մասին պետք չի խոսել, փակենք, վերցնենք, գնանք տուն, չէ, պետք է որոշ բաներ, որովհետև 11-ին շատ կարևոր օր է, 11 ապրիլի 27-ը, այստեղ Մերկուրին կմտնի խոյի նշան, և կշարքներն ավելի ակտիվ կլնեն իրենց պարտներների հետ հարաբերվելիս, և 27-ին միջև դա կարող եք իրագործել, եթե ինչ-որ հարցեր կա, շատ ակտիվ կլինի ձեր միտքը, ձեր խոսքը, և դուք ընդհանրապես շատ ակտիվ կլինեք, այնպես որ պարտներների հետ ձեր խնդիրները կարող եք վերջացնել, ավարտել կամ զարգացնել, լավ ուղղությամբ տանել այդ ժամանակահատվածը միջև 27 ապրիլի, որտեվ Մերկուրին կմտնի ցուլի նշան եւ այստեղ ցուլը հողի նշանը սովորաբար ավելի դանդաղ է շարժվում, խոսքն էլ ավելի դանդաղ, այնքա այդպես արագչի միտքը, ինչպես Մերկուրին խոյի նշանում, դրա համար եթե ինչ որ ակտիվ գործունեություն եք ուզում ծավալել, դա կատարեք ապրիլի 11-ից 27-ը, եւ այստեղ 8-րդ տունն է, արդեն ես պիտի կոնֆլիկտի չգնաք և փորձում եք դա անել, մի գուցե այստեղ քանգորություն տունն է, դա ռիսկի տունն է, դա ինչ-որ տեղ ապրումներ են, մի գուցե շփումներից, դա կարող է լինել անձնական կյանքով շփումներ, անպայման չի պարտնյորը լինի գործնական կյանքի մասին, չի հարաբերություններում միայն, չի, եթե ասում եմ պարտնյոր, դա կարող է լինել նաև անձնական կյանքում, և իհարկե այստեղ շփումները կմեծանան և կլինեն նոր ծանոթություններ։ Այնուհետև մենք ունենք 18-ից 19-ը ունենք շատ լավ ժամանակահատված է, իհարկե նորից այստեղ պարտներների հետ հարաբերություններում, արտերկրի պարտներների հետ կամ խնդիրներ, հարցեր, այնտեղ սովորելու, այնտեղ շփվելու, գնալ գալու եւ այլն, այս բնագավառում եւս դուք ունեք շատ լավ ժամանակահատված այն իրականացնելու համար, 19-ին արևը կմտնի ցուլի նշան,
18-ից 46 և միգուցե ինչ որ գումարներ կան, գումարներ ստանք է դա այն գումարներն են որ դուք չեք աշխատել և այստեղ շատ կարևոր բան եմ ուզում ասել որ արևը մտմեցուլի նշան նշանակում է բոլոր ցուլերը կսկսեն տոնել իրենց ծննդյան օրը այլևս և տեսեք 18-ից 46 ես դա բոլոր նշանների համար ասում եմ արդեն վերջի անգամ եմ դա ասում որտեղ այս հաղորդում արդեն կնային մնացած բոլոր նշանները միասին Եթե տեսեք ինչքան կարևոր է, եթե 18-ից 45 լիներ, արևը կլիներ դեռևս խոյի նշանում, բայց 18-ից 46 ինքը մտավ արդեն ցուլի նշան, այսինքն տեսեք սա բոլոր նրանց համար, ովքեր չեն կարևորում ժամը, երբ իրենց ուզում են որ իրենց կարտան քարտեզը նայվի անձնական, կարծում եմ թե ժամը կարևոր չի, բայց հարգելիներս իմացեք որ ժամը շատ կարևոր է, նույնիսկ 1 րոպեն տեսեք փաստորեն 1 րոպեի տարբերությամբ խոյի նշանից արևը հայտնվեց արդեն ցուլի նշան այնտեղ խոյեք մի րոպե հետո դարձակ փաստորեն ցուլ իհարկե այստեղ մարդը տվյալ անձը պահպանում է հատկանիշներ եւ խոյից որտեղ ինքն այդ գծի վրա այդ սահմանի վրա ինքը եւ խոյից եւ ցուլից այդ հատկանիշները պահպանում է գումարած այդ ամեն ինչին ասցենդենտի նշանը Պաստորեն, սա նկատի ունեցեք, որ շատ կարևոր է, իհարկե արվում ռեկտիֆիկացիա տվյալ անձի կյանքում այդ կատարված իրադարձությունների հիման վրա հաշվարկվում է, որը բարձ պրոցես է բավականին։ Ուրեմն, այստեղ դուք ասացի 8-րդ տանը կլինեն ծախսեր, կլինեն նաև էմոցիաներ, բարձր կլինի էմոցիոնալ ֆոնը կապված ձեր ֆինանսների հետ եւ իհարկե 23-ին ապրիլի կլինի նորալուսին դա նորից ձեր 8-րդ տանը փաստորեն ստացվում է կշարքները բավականին կապվածություն կունենան իրանց մոտ էմոցիոնալ ֆոնը շատ բարձր կլինի ապրումներ կլինեն ռիսկի թեման այսպես կշահարկվի եւ նաեւ այլ գումարներ բանկերի հետ այդ գործունեությունը հիմնականում դա փաստորեն կշարքներ Նորալուսինը կլինի ասացի 8-րդ տանը եւ 25-ին, այսինքն կարող եք ամեն ինչ սկսել Նորալուսինը սովորաբար մեսնավություններ տալիս նորից սկսելու կամ նոր գործ սկսելու կամ նորից սկսելու կամ այդ ամեն ինչին են ինչ որ կատարվելա նորովի հայացք նետել ու նոր պլաներ կազմել, այսպես կարող եմ ասել 25-ին ապրիլի Պլուտոնը կգնա իր կունենա իր հետ ընթացը, դա ձեր 4-րդ տունն է եւ կշարքներ դուք ձեր ընտանեկան թեման ձեզ համար կլինի շատ ակտուալ։ Թերևս այսքանը իհարկե տեսեք մի կարևոր բան եմ ասեմ, 8-րդ տանը էլի արևը կմիանա Ուրանի հետ, Ուրանը դա անսպասելի ուրեմն դեպքերն են, իրադարձություններն են, այնպես որ կարող է ձեզ մոտ այդ տանը լինեն անսպասելի բաներ, որոշեք, որ պետք է վարկ վերցնեք անսպասելի կամ չգիտեմ վարկը փակեք կամ անսպասելի գումար կգա ձեզ, մի խոսքով այսպես մոտավորապես այսպես կարող է դա խաղարկվել։ Ես փորձեմ ուրեմն անցնել նաև հաջորդ նշանին, հաջորդը ես կներկայացնեմ կարիճը, կարիճի նշանը, կանխատեսումները ապրիլ ամսվա համար։ Եվ այսպես սիրելի կարիճներ, ուրեմն նորից ասում եմ փաստորեն ձեզ մոտ Վեներան մտնելու երկվորյակի նշան դանշակում է շփումները կմեծանան, դա ձեր 8-րդ տունն է, նաև 8-րդ տունը կարիճներն ասեմ, կարիճներ դա ձեր տունն է, դուք այդտեղ լավ կզգաք եւ քանի որ կարիճների մասին եմ խոսում, ասեմ որ բանկերի վարկերի ֆինանսների թեման, ինչպես նաեւ տեխնիկայի եւ այլն այդ թեմաները կլինեն ակտուալ, բայց հիշացնեմ որ 13-ից 26-ը 13 մայիսից մինչեւ 26-ը հունիսի Վեներան կլինի հետընթաց նշանակում է բոլոր գեղեցկության հետ առնչվող բոլոր թեմաները հետաձգում ենք, չենք անում ներարկումներից սկսած վերջացած պլաստիկ վիրահատություններով գեղեցկության սեղաններ եւ այլն ցանկացած բան, նույնիսկ մի այսպիսի բան եմ ասեմ, որ
փոխել նույնիսկ իմիջը խորուրդ չի տրվում, որտեղ հետո կարող է ձեզ դուր չգալ, որոշեք մազերի գույնը փոխել, որոշեք մազերը կտրել կամ ուրիշ ցանկացած այլ միջամտություն, հետո դու կարող ես փոշմանել եւ դա ձեզ դուր չգա, դրա համար ասեմ ցանկացած բան, ինչ որ կապված է գեղեցկության հետ, արտաքինի հետ, իմիջի հետ, փորձում եք ձեռք չտալ ոչինչ չանել այդ ժամանակահատվածում մայիսի 15-ից մինչև 26-ը հունիսի։ Հետո կարիճներ, այստեղ ես ասեմ Յուպիտերի ու Պլուտոնի համար, ուրեմն կշարունակի արդեն ամսի 6-ին կփոխա, ինքը կսկսի հեռանալ Յուպիտերը, իրանք դեռևս Պլուտոնի հետ տանդեմ էին կազմում, կհեռանա եւ դա ամեն դեպքում լավ է, որովհետեւ Պլուտոնի մասին ես արդեն շատ եմ խոսել բազմիցս, դրա համար Յուպիտեր ինքը շատացնում է, լինի լավ, վատ, ինքը շատացնում է, անկապ ինքը շատացնում է, դրա համար թող ավելավա ինքը գնա, հեռանա, չնայած հետո ինքը հետ ընթացա ունենալու, բայց մենք դրա մասին խոսենք մայիս ամսին։ Եվ ամսի 8-ին ասեմ, որ մենք ունենք լիալուսին, դա ձեր 12-րդ տունն է, կարիճներ, այսինքն այստեղ դուք կգաք ինչ-որ մի եզրահանգման ձեզ մոտ, կգնա նախապատրաստական շրջան, ես ունեմ շատ այդպես կարիճ ընկերներ, ու փաստորեն իրանց մոտ իսկապես գնում այդ նախապատրաստական շրջանը, նույնիսկ միգուցե մեկ օրնա գիտե, որ աշխատանքից դուրս եկա, որովհետև գրանոր իրա մոտ գնալու է այդ նախապատրաստական շրջանը, ու ինքը 12-րդ տոնը իրա մոտ սկսվի ամեն ինչ նորովի, այսինքն իրա մոտ ավարտվեց այդ փուլը, ինքը որ դուրս եկավ աշխատանքի, լիալուսինը ավարտվում է, դա կուլմինացիան է, ու ոմանց մոտ էլ կփոխվի աշխատանքը կամ ինչ-որ մի բան ավարտվի, ու արդեն իրանք կմտածեն մեկ այլ թեմայի շուրջ, որովհետև արդեն այս երևույթը առավել ևս երկրում մոլորակում տիրող երևույթը, իհարկե դրան կնպաստի կամ կդրթի, որպեսզի դուք մտածեք այլ գործունեության մասին, այսինքն ձեր մոտ կգնա նախապատրաստական շրջան, ու դուք անպայման ձեր մոտ ինչ-որ բան կփոխվի, միգուցե լրիվ ուրիշ գործով զբաղվեք, լրիվ ուրիշ բանի մասին մտածեք, նորի միջով հանդես կգաք մի խոսքով, այսպիսի մի բան, 11-ին ապրիլի Մերկուրին կմտնի խոյի նշան, այստեղ մենք շատ ակտիվ ենք լինում, մեր միտքն ակտիվ լինում, խոսքը շատ արագ եք խոսում, ոնց որ ես եմ շատ արագ խոսում, որովհետև ես պետք է հասցնեմ կարճ ժամանակահատվածը, որպեսզի տեղավորվեմ ու բոլորի մասին խոսեմ, դրա համար այսպես տեմպով եմ ձեզ ներկայացնում, Մերկուրին կմտնի խոյի նշան, դա 6-րդ տունն է, և դուք այստեղ աշխատանքի հարցում կլինեք բավականին ակտիվ, կմտածեք նոր աշխատանքի մասին, ես դա նոր ասացի նախապատրաստական շրջանից հետո, դա այդ մտորումները կլինեն, կամ այդ գործունեությունը կլինի մինչև ամսի 27-ը ապրիլի, որովհետև ցուլը կմտնի արդեն 7-րդ տուն, և դուք միգուցե արդեն այդ պլանները կազմավորեք, և 27-ին այլևս որոշեք, որ արդեն զարգացնել կամ շփումները մեծացնել, ավելի շուտ պարտներներ գտնել, թե կամ դիմել աշխատանքի, որտեղ պիտի գնաք աշխատանքի, ոնց պիտի անեք, ինչ որտեղ ձեզ ավելի շատ ձեր գործունեությունը շարունակել, որ ասպարեզում, այ մոտավորապես այսպես, ես ուզում եմ հակիրճ ներկայացնել հասկանալի պատճառներով, 19-ին ապրիլի արևը կմտնի ցուլի նշան, ասեմ, որ դա կլինի 18:46 րոպե, ասեմ, որ նույնիսկ 1 րոպեն շատ կարևոր է ժամի հարցում, որտեղ որպեսի կողմնորոշվեք ձեր ժամը, շատ կարևոր է, ասենք այն չի, ասենք 10-ից 12-ն եմ ծնվել, այդպես չի, մի րոպեն կարևոր է, որտեղ դուք մի նշանից մտնում եք մեկ այլ նշան, այնպես որ դա իմացեք ու դա ռեկտիֆիկացիա է անում, ես իհարկե արդեն էլ չեմ անդրադառնա այս խնդրին, որտեղ արդեն դուք գիտեք, 23-ին ապրիլի մենք այստեղ արդեն ունենում ենք նոր ալուսին, արևը և լուսինը կմիանան, բնականաբար ցուլի նշանում, որտև արդեն արևը մտել է ցուլի նշան, դա կլինի ձեր 7-րդ տունը, այսինքն այստեղ բնականաբար էլի շփումներն են մեծանում, միգուցե և գործնական, միգուցե դա լինի անձնական, ուրեմն անձնական բնույթի հանդիպում շատ հնարավոր է, 25-ին ապրիլի մենք այստեղ ունենում ենք հետընթաց Պլուտոն, ներողություն, հետընթաց Պլուտոն 25-ին և
pastoren ամսի 6-ին էլ արդեն Յուպիտերը հեռացել էր, 20 արդեն 6-26 աշջան կլինի, իրանք կհեռանան, Պլուտոնը հետագնում, տեսնենք ինչեր մեզ համար կնախապատրաստի Պլուտոնը, այս տարվա գլխավոր հերոսը կարծես թե Պլուտոննա ու մենք պիտի հետևենք իրան, տեսնենք ինչա մեզ սկուտերի վրա մատուցելու հաջորդ անգամ. 1950-ական թվականներից Fujifilm ընկերությունն արտադրում է օպտիկա, ֆոտո, կինոարդյունաբերության և հեռուստատեսության համար։ Ճապոնական Fujifilm ընկերության պաշտոնական գործընկեր Vega. Ես ուզում եմ ներկայացնեմ աղեղնավորներին, իհարկե կներեք, որ սենց կարճ եմ ներկայացնում, ես արդեն դրա մասին հաղորդման սկզբի անդրադարձել եմ, այս անգամ ոչինչ այսպես կլինի, մենք արդեն ապրիլի 10-ին, երբ որ արդեն ամեն ինչ կգնա դեպի մարում, կհանգստանա, այդ ժամանակ թերևս ավելի հանգամանալից կխոսենք, ես իհարկե ինչպես որ խոստացել եմ, կանդրադառնամ նաև մեր երկրի տվյալ ամսվա կանխատեսմանը լավ։ Ուրեմն այսպես աղեղնավորներ, դե ապրիլի 3-ին ձեր մոտ ուղակի ասեմ, դուք արդեն լսել եք, խնդրում եմ լսեք հենց սկզբից, տվյալ վիդյոն նայեք հենց սկզբից լավ, որպեսզի ես ամեն անգամ նույն բանը չկրկնեմ, միայն կասեմ, որ տներում է կոնկրետ ձեր հանձնարարությունները կամ գործունեության ուղղությունը, որպեսզի ես ձեզ տամ, մնացած բաները ուրեմն կա, որ բոլոր նշանների համար նույն են։ Եվ այսպես Վեներան կմտնի երկվորյակի նշան, իսկ ինքը հաճելի գեղեցիկ շփումներն են, եւ դա ձեր 7-րդ տունն է, այսինքն հենց Վեներան 7-րդ տանը իրան շատ լավ ազգում, ասեմ ձեզ, որովհետեւ 7-րդ տունը դա կշերքի տունն է, որտեղ Վեներան եւս այնտեղ իր տանն է, իրեն լավ ազգում, ինչպես ցուլի համար, այնպես էլ կշերքի համար։ Ու այստեղ հավանաբար աղեղնավորները այդպես ավելի հաճախ կունենան գեղեցիկ հանդիպումներ, գեղեցիկ շփումներ, իսկ որ Վեներան հետ ընթաց է այդ մանրամասները, ուրեմն կարող եք նայել հենց վիդեոյի սկզբից, այնտեղ ես ասում եմ դրա մասին, չանդրադառնամ նորից, ապրիլի 8-ին մենք կունենանք լիալուսին, դա մեր 11-րդ տունն է, պաստորեն տեսեք ինչ է ստացվում լիալուսինը, այսինքն դա մեր շփումներն են, դա ներեղություն 11-րդ տունը, դա մեր շրջապատն է, մեր գաղափարակիցներն են, դա նաև ինտերնետ կապն է, այստեղ պաստորեն ինչ-որ բան ավարտում է, ձեզ համար ինչ-որ մի բան պարզ է դառնում, ասենք դուք սովորելու եք ընդեղ գնալու, աշխատելու եք, դասավանդելու եք օնլայն, որը շատ ակտուալ է հիմա, դասեր եք ընդունելու կամ սովորելու ինչ-որ մի տեղ օնլայն, և կարող է նաև տարբեր ձևով այդպես ինքը խաղարկվել, այդ ամենի հետ պլանները ձեզ համար պարզ կդառնան այսու հետ, ապրիլի 8-ը ձեզ արդեն կասի, թե ինչ եք անելու ձեր հետագա գործունեության մասին։ Դա ուրեմն և 11-ին ապրիլի այստեղ Մերկուրին կմտնի խոյի նշան միջև ապրիլի 27-ը, որտեղ 27-ին ինքը կմտնի արդեն ցուլի նշան, եւ դա ասեմ, որ դա ձեր 5-րդ տունն է, Մերկուրին կմտնի, այնտեղ դուք շատ ակտիվ կլինեք, ձեր միտքը, ձեր շարժը, ձևը, ձեր ամեն ինչ խոսքը այդպես շատ ակտիվ կլինի, դա 5-րդ տունը դա մեր դա սիրո թեման է, դա մեր սեփական բիզնեսն է, դա մեր երեխաներ, ծնողներ թեման են, այնպես որ այդտեղ բավականին ակտիվանա ձեր գործունեությունը, իսկ 27-ին երբ մտնի ցուլի նշան, այստեղ դուք արդեն շատ ավելի ակտիվ կլինեք ձեր աշխատանքի հետ կապված, 15-ին, քանի որ Մերկուրին կմիանա Սև Լուսնի հետ եւ Խիրոնի հետ, այստեղ ես ձեզ ասեմ, որ ինչ որ ամեն դեպքում, երբ ինչ որ մոլորակ միանում է Սև Լուսնի հետ, մեր մոտ առաջանում է վաղ կասկածամտություն, ես խորհուրդ կտայի, որ ոչինչ չձեռնարկել, ոչինչ չանել, չխոստանալ եւ այլն եւ այլն, հատկապես որ չմոռանանք խոյի, Մերկուրին խոյի նշանում է եւ կարող եք ասել բաներ, որի համար փոշման եք ձեր երեխաների հասցեին կամ երեխաների ծնողների հասցեին կամ այստեղ կամ ձեր սիրած էակին կամ բիզնեսի հետ կապված կարող եք բաներ ասել, ինչի համար փոշմանել կամ անել փոշմանել, ուստի ես ձեզ այ հենց 15-ին խորհուրդ կտայ, որ չանեք, զերծ մնա կամ նետրալ վիճակում այդպես ոչինչ չձեռնարկեք, մի խոսքով
18-ից 19-ը, տեսեք 15-ին դուք երբ որ հետաձգում եք այդ ամեն ինչը, ձեզ հնարավորություն են ձեռվում 18-ից 19-ը դա իրականացնել, որտեվ դա շատ լավ օր է։ Եթե այսօր չի լինում, դա կլինի ինչ-որ մի ժամանակ հետո, պետք չի վհատվել, ընդհակառակը պատրաստվելա պետք, որպեսզի հարմար օրը գա ու դուք դա իրագործեք։ Եվ իհարկե ապրիլի 19-ին արևը կմտնի ցուլի նշան, ցուլերը արդեն իրենց սկսեն արդեն իրենց ծննդյան օրերը նշել, դա 6-րդ տունն է դե աշխատանքը եւ իհարկե առողջության թեման, բնականաբար իսկան որ նստում ենք տանը, պարզ չի որ առողջության թեման ու այս ապրումները մարդիկ որ ունենում են, բնականաբար առողջության թեման այս ամենից հետո բոլորիս գլխավոր թեման կլինի, դրա համար խնայեք ձեր նյարդերը, հետեւեք պարզապես այս ամենին, այս կանոններին, որպեսզի դուք չհիվանդանաք գրիպով ու խնդիրներ չլինի, որպեսզի ձեր իմունիտետը չիջնի ու դուք արդեն հեշտ լինի վարակվելը կորոնավիրուսով, դրա համար ավելովա ամեն ինչը ձեզ հանդեպ ուշադիր լինեք մի խոսքով, 25-ից 28-ը նո այդտեղ այդքան էլ ցանկալի չի շփումները, 25-ին թերևս պլուտոնը գլխավոր հերոսը տարվա, ինքը հետ ընթաց կունենա ու տեսնենք թե մեզ ինչ կամատուց ինչ կիսատ գործերա թողել, ինչա անելու, այստեղ հարգելիները սա ձեր ֆինանսների տունն է, երկրորդ տունը, ինքը այնտեղ բաներ կան էլի, սենց կգնաք, փորփրի ֆինանսական հարցերը, տեսեք ինչ է կանում, ոնց է կանում այստեղ, ինչ որ այս սրանով պտանես, սենց պտանես, ինքը կսկսի այդտեղ փորփրել, փաստորեն այսքանը ես կասեի աղեղնավորի համար, կարևորագույն ես ամսաթվերն եմ առանձնացնում, որպեսզի հասցնենք սիրելիներս, եւ այծեղջյուրը ասեմ, հիմա բան չմնաց գրեթե, այծեղջյուրը ուրեմն ապրիլի 3-ին այստեղ կմտնի, արդեն գիտեք, նայել եք վիդեոյի սկզբից, որ հաղորդման սկզբից ներողություն, որ Վեներան մտնում է երկորյակի նշան, ուղղակի ասեմ, որ ձեր դեպքում դա լինում է 6-րդ տունը, փաստորեն դուք պիտի մեծ ուշադրություն դարձնեք ձեր առողջության, այն ինչ որ ասում եմ, կխնդրեի, որ դուք հետևողական լինեք եւ ուշադիր լինեք, սրանք հենց այնպես բաներ չեն, ես որ խոսեցի պլուտոնի մասին, խավարումների մասին, դուք տեսնեք, որ այս ամեն ինչը կատարվում է, այնպես որ ինչ որ ասում եմ, ականջի հետև մի գցեք, ուշադիր եղեք, ուրեմն ինքը կլինի հետ ընթաց մայիսի 13-ից մինչև ապրիլի 26-ը, եւ այդտեղ փաստորեն ոչ մի գործունեություն չեք ծավալում, կնայեք հաղորդման սկզբից կիմանաք ինչ եք անելու, ես ուղղակի ասեցի, որ դա ձեր 6-րդ տունն է առողջությանը, փաստորեն Վեներան, եթե առողջության տանն է, ուրեմն Վեներան դա մեր գեղեցկությունը, մեր արտաքինը, դա բժշկական աստրոլոգիան նաև կարող է լինել, քանի որ եւ այնտեղ ներքեսերական օրգանները կարող են լինել, եւ կոկորդի խնդիր վանաձև գեղձի խնդիր ունեցողները մոտ կարող են դա զգալ, եթե ինքը մտնում է 6-րդ տուն, ուրեմն ուշադիր եղեք այդ հարցով, եթե ինչ-որ բաներ ունեք, դիմել բժշկին, եւ ձեզ համար պարզ է այլևս այդ հարցը, բոլոր դեպքերում միջև հետ ընթացի ժամանակ այդ հարցերը աշխատեք լուծել, թերևս դա ձեզ կդրթի Վեներան, երբ որ հետ ընթացա, որ դուք հետ գնաք նայեք ձեր առողջական հարցերին, բայց այնտեղ օրեր կան, ժամանակներ կա, թե դուք երբ պիտի դիմեք բժշկի, ես դա համար ասում եմ հարմարը ապրիլի 10-ից միջև այդպես 20-ը, 10 օրը բավական ժամանակ է, որպեսզի դուք դիմեք բժշկի, այդ հարմար ժամանակահատվածը, որպեսզի լավ պատասխան կամ ճիշտ բուժում ստանաք, ուրեմն այստեղ Յուպիտերը եւ ձեր առաջի տունն է, երբ որ Յուպիտերը 25 աշճան է պլուտոնի հետ, ինքը կհեռանա 26 աշճանից, կհեռանում է, հեռացող ասպեկտացիա դա լավ է, որովհետեւ այս երկուսի միացումից մենք տեսնում ենք ինչեր են լինում, ավելովա թող իրանք հեռանան, եւ դա ձեր առաջի տունն է հենց ընկնում, այսինքն այծեղջյուրներ ձեր կյանքում լինում են, կատարվելու են մեծ փոփոխություններ, որովհետեւ բոլոր դեպքերում այդ մոլորակները, որ հավաքվեցին ձեր տանը,
դեռ վաղուց չէ, մենք արդեն գիտենք ինչքան ժամանակ է իրանք բոլորը այդ հեռավոր մոլորակները հավաքվեցին այդեղ ջուրի նշանում, դա նշանակում է նշանակում է էլիտան հավաքվում է վերևում ու հարցեր է լուծում, որովհետև այդ հեռավոր մոլորակները այդ կարծես թե այդ էլիտան լինեն, իրանք որովհետև իրանք հարցեր են լուծում, մեծ գլոբալ հարցեր են լուծում այդ մոլորակները, ասենք դա այդպես Մերկուրի կամ ասենք Վեներա արկը տեղա շարժվող մոլորակները չեն, իրանք հարց լուծող մոլորակներ են եւ քանի որ բոլորը միասին հավաքվում են մի սեղանի շուրջ, իրանք գլոբալ փոփոխություններ են մցնում դրա համար տեսեք ինքը հետ ընթաց կունենա ու դա էլ կնպաստի որպեսի ապրիլի 8-ին մենք ունենանք լիալուսին ինքը կհասնի պիկին լիալուսնից հետո կսկսի մարելը այսինքն եւս 2 օր ամսի 10-ից ինքը կսկսի մարել ու այդպես հանգստություն կգա այս լարվածությունը չի լինի պիտի որ այդ հանգստությունը լինի բոլոր դեպքերում երբ որ լուսինը մարում է հնարավոր չի որ ինչ որ բան զարգացում ունենա դա հաստատ կմարի բոլոր դեպքերում ինչ որ մի բան կսկսի թուլանալ եւ լիալուսինը կլինի ձեզ մոտ պաստորեն կշարքի նշանում է լինում լիալուսինը ես ասեմ 8-ից 11-ը նաև ես շատ չեմ կանգ առնում որովհետև նախորդ նշանների համար արդեն ասել եմ դա մանրամասնել եմ Պաստոր 8-ից 11-ը մենք այստեղ շատ լավ ասպեկտացիա ունենք եթե ինչ-որ գործեր կա փորձեք անել 8-ից 11-ի այդ ժամանակահատվածում երբ որ ամսի 8-ին ձեզ համար շատ բան պարզ կլինի որտեղ կուլմինացիան ինքը կուլմինացիան է լիալուսինը ձեզ համար ինչ-որ բաներ կպարզի դուք կհասկանաք ձեր հետագա անելիքները ինքը լուսավորում է ցույց է տալիս արդյունքը թե դու սա ինչ արդյունք է ու դու այդ արդյունքի հիմա վրա եզրակացության ես հանգում ինչ որ կամ որոշում ես թե ոնց պետք է շարունակես քո հետագա գործունեությունը ապրիլի 11-ին մերկուրին կմտնի խոյի նշան դա ձեր 4-տունն է մինչև 27-ը որտեղ 27-ին մտնում է ցոլի նշան 4-տունն է դա ձեր ընտանեկան թեման դա բնակարանի թեման սա կլինի ձեզ մոտ ակտուալ ավելի ակտիվ կլինեք այդտեղ չմանրամասնեմ որ միգուցե այնտեղ տուն առնեք վաճառեք կամ այստեղ կամ 4 տունը կարող լինել նույնիսկ արտերկրից գան այստեղ ապրելու կամ այստեղից գնան արտերկրից չնայած դա հիմա այդքան ակտուալ չէ տեղափոխումները որովհետև Սատուրնը մտել է ջրհոսի նշան ու ինքը սահմանափակել է ամեն ինչ իսկ ջրհոսի նշանը դա այդ երկնային այդ տեղափոխումներն են մի տեղից մեկ այլ տեղ եւ ինքը անսպասելի նշանը նշանակում է որ Սատուրնը անսպասելի սահմանափակումներ կլինեն ու դա կլինի նաև մարդկանց համար շատ անսպասելի դրա համար ես սկզբից ասացի որ այս տարվա բանալի բառը դա անսպասելին է անսպասելիություն կամ անսպասելի այ այսպես հետո ինքը Մերկուրին կմտնի ցուլի նշան դա 5-րդ տունն է այստեղ փաստորեն տեսեք տուն ընտանիք հետո երեխաներ 5-րդ տունը արդեն երեխաներն է այդ թեման կլինի ակտուալ 15-ին Մերկուրին 4-րդ տանը էլի տեսեք միանում է Սևլուսնին այստեղ ասեմ որ աշխատեք ձեր տան ծնողների հետ երեխաների հետ աշխատեք կոնֆլիկտի չգնալ եւ ոչ մի որոշում չկայացնեք որովհետեւ դա ճիշտ չի լինի բոլոր դեպքերում ցանկալի արդյունք ձեր ուզած արդյունքը չի լինի հետո կփոշմանեք միգուցե դրա համար 18-ից 19-ը այստեղ մենք ունենք շատ լավ ասպեկտացիա եւ իհարկե նորից տան թեման տան ընտանիքի գույք գումար աշխատանք բնակարան եւ այլն եւ իհարկե խոսակցությունը կլինի հիմնականում այդ թեմայի շուրջը մենք 19-ին ապրիլի ցուլը կմտնի 18:46 կմտնի արևը կմտնի ցուլի նշան եւ այս ցուլերը կնշեն իրենց ծննդյան օրը 23-ին կլինի նորալուսինը դա 5-րդ տունն է ցուլի նշանում բնականաբար դա կկատարվի որտեղ արևը մտելա ցուլի նշան եւ այստեղ նորից երեխաների թեման է երեխաների թեման է այցեղջուրներ տան եւ երեխաների թեման փաստորեն ձեզ համար այս ամիսը ակտուալ կլինի ամեն դեպքում դուք կմտածեք ձեր ծնողների մասին ձեր տան մասին տեղափոխվելու մասին ընտանիքի մասին երեխա եւ այլն այս թեման կլինի հիմնական ձեր մտածմունքի թեման այսպես ասեմ կամ անհանգստության թեման կամ չի անհանգստանալ պետք չի ջրհոսի համար ասեմ հետեւյալը ահա ապրիլի 3-ին
ապրիլի 3-ին մենք Վեներայի մասին դուք իհարկե նայում եք, գիտեք արդեն այդ ամեն ինչը, ես հիմա չեմ մանրամասնի, դա ձեր 5-րդ տունն է եւ այստեղ ջրհոսներ փաստորեն շփումները կմեծանան ձեր բիզնեսում, սիրո թեման ավելի ակտուալ կլինի, այստեղ երեխաների թեման նորից շատ ակտուալ կլինի եւ դա կլինի երկարատև, որովհետեւ Վեներան հետ ընթաց կունենա ու ձեզ կստիպի, որ դուք ավելի շատ զբաղվեք միգուցե ձեր երեխաներով, չնայած հիմա բոլորը տանը փակված զբաղվում են իրենց երեխաներով, այսպես թե այնպես ուզեն թե չուզեն, հա, բայց այստեղ այլ իմաստով կզբաղվեն երեխաների թեմայով եւ իհարկե ինչ ա նշանակում խորհուրդը հետ ընթաց Վեներայի, դուք կնայեք իհարկե կիմանաք սկզբից, նայեք, խնդրում եմ հաղորդումը ու այնտեղ կիմանաք ինչ չեք անելու, ինչ չեք անելու Վեներայի ժամանակ, հետ ընթաց Վեներայի ժամանակ, այստեղ 12-րդ տանն են փաստորեն գլխավոր հերոսը Պլուտոնը եւ Յուպիտերը, որ միացել են, արդեն ամսի 6-ին կլինի 26 աշնանը կսկսի հեռանալ Յուպիտերը, դա ձեր 12-րդ տունն է եւ ջրհոսներ, այսինքն ձեզ համար այս հիմնական գործողությունները բոլորը կատարվում են, գիտեք ինչպես, դա ինչ որ ձեզ մտորումների տեղի կատալիս նախապատրաստական շրջանում, կարծես թե դուք մնացել եք ինչ որ ձեզ անդադար պահում են նախապատրաստական վիճակի մեջ, այսինքն երբ ուզում եք քայլանեք, ոնց որ ձեզ պահի, դուք չեք կարողանում ինչ որ քայլանել, որոշում կայացնել ու այդ մոլորակը ձեզ ստիպում է, որ չէ, դեռ ձեր ժամանակը չի, դեռ հարմար չի, պիտի մի քիչ սպասեք, երևի թե ճակատագիրը այդպես ինքը ձգձգում է, կողմնորոշվեք, թե ասենք դա ինչ հարց է եւ փաստորեն ինքը իրագործելու համար, երբ որ մենք 25-ին էլ ապրիլի Պլուտոնը հետ ընթաց կունենա, ինքը երևի կձգի այդ հարցերը, 7-ից 11-ը դա շատ լավ բարենպաստ ժամանակ է, այնպես որ կարող է բարձանալ ձեր հեղինակությունը, այստեղ ֆինանսների բնագավառներն են, այնպես որ այդ շատ լավ, ուրեմն ասեցի, ժամանակահատվածը զբաղվեք, եթե ինչ-որ խնդիրներ ունեք, փորձեք այդ ժամանակահատվածում լուծել, որպեսզի հաջողեք։ Ապրիլի 8-ին մենք ունենանք Լիալուսին կշերքի նշանում, դա ձեր 9-րդ տունն է եւ ձեր համար այլևս ակտուալ կլինի ձեր անելիքները նույնիսկ կապված արտերկրի հետ, ուսման հետ, ինչու՞ չէ, դասավանդման սովորելու, 9-րդ տունը հիմնականում դա է, կամ նոր ընկերներ ձեռք բերելու, նաև մեծացնելու ձեր գաղափարակիցների շրջանակը, 11-ին Մերկուրին կմտնի խոյի նշան, այստեղ Մերկուրին դա մեր միտքն է, դա մեր լեզուն, խոսքը, մտածողությունը, հարաբերությունները, շփումները, իսկ խոյի նշանում դա կրակի նշանը, մենք շատ ավելի ակտիվ ենք լինում, 3-րդ տունն է, դա հենց ընկերներն են, դա հենց բարեկամներն են, այնպես որ այստեղ շատ կակտիվանան շփումները, 11-ին ես կարծում եմ արդեն այդտեղ այն ժամանակա Լիասլուսին հետո, երբ որ Լուսինը մարում է, այս կմարի այդ վիճակը, լարվածությունը ինքը կսկսի թուլանալ, մարել ու այստեղ կմեծանա ձեր շփումները, կմեծանան, 27-ին ապրիլի Մերկուրին կմտնի ցոլի նշան, դա ձեզ մոտ փաստորեն 4-րդ տունն է եւ այստեղ քննարկվում է ձեր բնակարանի այդ ժամանակահատվածում փաստորեն բնակարանի ընտանիքի թեման, ուրեմն այդպես հիմա չեմ մանրամասնի, արդեն գիտեք, 16-ին ապրիլի Մերկուրին միանում է Սև Լուսնի հետ, այստեղ ես խորհուրդ կտայի, քանի որ 3-րդ տունն է, ոչինչ բանակցություններ չվարել, շփումներ առանձնապես փորձեք զերծ մնալ շփումներից, հանդիպումներից, որովհետև կարող է ինչ որ պայմանագիր ստորագրեք, որտեղ 3-րդ տունը դա փաստաթղթերն են, բանակցություններ կարող է դուք այստեղ ինչ որ թող ստորագրեք, հետո փոշմանեք, որտեղ Սև Լուսինը ինքը ձեզ այդ խապկանքը կտա առանց մտածելու, առանց բոլոր կետերին ծանոթանալու, ծանր ու թեթևանելու, դուք ինչ-որ բան ստորագրեք, այնպես որ փաստաթղթերի հարցում եղեք զգոն։
18-ից 19 այստեղ այ դուք դա կարող եք անել 18-ից 19 եթե ունեք փաստաթղթեր ստորագրելու եթե ինչ որ կարևոր բանակցություններ կունենաք վարելու հանդիպումներ ուրեմն դա արեք 18-ից 19 որովհետև դա շատ լավ ժամանակահատված է եւ ոչ թե 15-16 ամսի 19-ին ապրիլի 19-ին արևը կմտնի ցուլի նշան եւ դա լավ է որ արևը դուրս է գալի խոյի նշանից մարդկանց համար անհատների համար որովհետև արևը որքան էլ մարսում ինքը էքսալտացիայում է այսինքն ինքը իր բարձունքում է դրա համար ամենից շատ ակտիվ է լինում ու ագրեսիվ է լինում այս երևույթները լինում են ավելի ագրեսիվ ու ինքը երբ որ դուրս գա ես կարծում եմ այդ ագրեսիվությունն էլ ինչ որ չափով կմեղմանա որովհետև ցուլ ամեն դեպքում հողի նշան է ու մի բան էլ ասեմ շատ իհարկե լավ կլինի որ գոնե ապրիլի այդպես 10-ից արդեն քանի որ ինչի եմ սա ասում ցուլը քանի որ հողի նշան է մեզ հուշում է դա որ մենք պիտի արդեն սկսենք մեր աշխատանքը հողի հետ այսինքն վարուցանքը կարողանանք արագ իրականացնել տեսեք մեզ մոլորակները հուշում են որ այ ցուլի նշանն է մտել արևը ուրեմն մենք պիտի մեր վարուցանքը սկսվի հողի հետ աշխատանքը սկսվի պարտադիր դեռևս ավելի շուտ ոչ թե 19-ին այստեղ ուրեմն ասեմ որ ձեզ մոտ 4-րդ տունն է 4-րդ տունը բնակարան այնտեղ ընտանիք այդ ամբողջական ես երկու խոսքով եմ ասում դուք ավելի արդեն ամբողջական կարող եք հասկանալ արքո վաճառք տեղափոխվել այնտեղ ապրել տուն վաճառել կամ գնալ արտասահման գալ այս ամեն ինչը դա իր մեջ ներառում է որովհետև հենց այդտեղ լինելու լիալուսինը 23-ին լիալուսինը չէ նորալուսինը ներողություն երբ որ արևը եւ լուսինը միանում են իսկ իրանք միանում են ինչ որ մի նոր բան ծնվում է միգուցե ընտանիքում ինչ որ մի նոր գաղափար ծնվի ինչ որ մի նոր որոշում իրանք ընդունեն որ այլևս մենք այսպիսի բան պիտի անենք կամ եկեք նոր տուն գնենք կամ մեծացնենք կամ վաճառենք կամ չգիտեմ եկեք վերադառնանք հայրենիք կամ հակառակը այսպես կարող հաղարկվել իսկ իհարկե 25-ին ես ասացի որ մեր գլխավոր հերոս Պլուտոնը ինքը հետ ընթացք ունենա դա 12-րդ տունն է եւ այստեղ իհարկե կարող է լինել այսպես որ քանի որ մենք խոսում ենք տրամաբանորեն եթե գանք հարցին մենք խոսում ենք այստեղ քննարկում ենք տան թեման ավելի շատ տան թեման բնակատեղի մասին է խոսքը եւ 12-րդ տունը կապվում է այսպես որ հնարավոր է որ մենք որոշեն որ իրենք փոխեն իրենց բնակավայրը երկրի առումով քաղաքի առումով դերվս նման փոփոխություններ շատ կլինեն ես կարծում եմ այս ամեն ինչից հետո գլոբալ փոփոխություններ կլինեն անշուշտ թե մարդկանց գլխում թե իհարկե ընդհանուր մոլորակի կտրվածքով կլինեն այդպես փոփոխություններ իսկ հիմա ես ուզում եմ անդրադառնալ սա արդեն վերջի կենթանակեպի նշանն է ձկներին անդրադառնալ Եվ այսօր մենք այսքանով թերևս կվերջացնենք արդեն հաղորդումը ես շատ արագ եմ անում որպեսզի մենք կարողանանք տեղավորվել ժամանակի մեջ կներեք իմ շատ արագ խոսալու համար որովհետև ուղղակի ես ստիպված եմ խնդրում եմ ըմբռնումով մոտենաք այս թեմային Եվ այսպես ապրիլին ձկները հենց ապրիլի սկզբին ուրեմն ես արդեն ասել եմ Վեներան մտնում է երկորյակի նշանդարա շփումներն են գեղեցիկ շփումները եւ դա կատարվում է միանգամից ասեմ դա ձեր 4-րդ տունն է տանն է կատարվելու այդ գործողությունները այսինքն գործողությունները որոնք կապված են թերևս գեղեցկության հետ այսպես ասեմ միգուցե որոշ մարդիկ որոշեն վերանորոգել իրենց բնակարանը կամ այստեղ ձկները միգուցե որոշեն որ նոր գույք առնեն նոր կահույք կարողանան առնեն այսինքն իրենց ինտերիերը հնարավոր է ինտերիերը փոխեն կամ ինչ որ մի այլ գեղեցիկ բանի որովհետև Վեներան դա նաև փողն է կամ ինչ որ գումար ներդնել հենց այդ վերանորոգման համար գումար ներդնել կամ մի խոսքով այստեղ գումարի եւ այն բոլոր փոփոխությունները որ կապված են կոմֆորտի հետ գեղեցկության հետ այդ բոլորը բնորոշ կլինեն նպաստեն բոլոր ձեզ վերաբերվում սիրելի ձկներ ապրիլի սկզբից միգուցե դուք դա սկսեք իրականացնել
13-ին մայիսի միջև 25-26-ից մի օր երկու օր իհարկե ավել եմ ասում, որովհետև այդպես են աշխատում մոլորակները, պլյուս մինուս միշտ երկու օր նկատի ունեցեք, այստեղ Վեներան հետ ընթաց կլինի, իսկ թե դուք ինչ եք անելու, կնայեք հաղորդման սկզբին սկիզբը կամ սկզբից հենց հաղորդումը կնայեք եւ կիմանաք, որպեսզի ես տեղավորվեմ ժամանակի մեջ, այդ թեմայի մեջ կմնաք միջև օգոստոսի 8-ը թերևս։ Պլուտոնը Յուպիտերի հետ միանում է ձեր 11-րդ տունն է, այսինքն ինքը 25 աշտանից արդեն կսկսի հեռանալ, միացած է ինչքան ժամանակ է, ինքը երկուսը միասին, տանդեմը, մենք դրա մասին շատ ենք խոսել, դուք Պլուտոնին արդեն շատ լավ, արդեն մոտիկից էլ ծանոթացանք, չէ, այս վիրուսը որ ընկավ, մենք իրա հետ մոտիկից ծանոթացանք արդեն, բայց պետք չի շատ մոտենալ, հարաբերությունները շատ մոտեցնել, այսքանը հերիքա թող գնա։ 11-րդ տունն է դա, դա մեր շփումներն են, մեր գաղափարակիցներն են, մեր մեջ մեր շրջապատն է, մի խոսքով ձգներ ձեր շրջապատներն են, ձեր նորընկերներ միգուցե դուր ձեռք բերեք այստեղ, նոր ծանոթություններ լինեն եւ այստեղ նաեւ ձեր եկամուտները այդ կերպ դուք փորձեք լուծել։ Ապրիլի 8-ին այստեղ մենք ունենք Լիալուսին, դա ձեր 8-րդ տունն է կշարքի նշանում, բնականաբար 8-րդ տունը այստեղ եւ ապրումներն է, չնայած այս ամենից հետո մենք բոլորս կունենանք այդ ապրումները, ես ասում եմ բաներ կա, որ մենք նման ենք, բոլորս ենք նման տեղեր կա, իհարկե առանձնանում ենք յուրաքանչյուրս մերը ունենք, անհատական է դա շատ, բայց հարցեր կա, որ գլոբալ է, մենք բոլորս ենք դրա մեջ։ Այստեղ ֆինանսական հարցերը կլինեն, շատ լավ կլինենք, ովքեր պարտքեր ունեն, պարտքերը վերադարձնեն, ոմանք միգուցե պարտք տան, ինչ որ այսպիսի, այսպես կարող է խաղարկվել 8-րդ տունը կամ բանկերի հետ գործունեություն, այդ ամեն ինչը կլուսավորվի, կպարզվի ու դու կհասկանաք այլևս, թե ասենք ինչպես եք փող վաստակելու կամ որտեղից եք վաստակելու կամ արժի արդյոք բանկերի հետ վարկեր վերցնել գործունեության ընդհանրապես, միգուցե ընդհանրապես չարժի բանկերի հետ գործունեանալ, որպեսզի այս ժամանակներ մենք չներքաշվենք, չգիտեմ ինչ-որ ինտրինգների մեջ, չէ՞։ Պաստորեն 8-ից 11-ը այստեղ մենք ունենք, ես ձեզ ասեմ, որ լիալուսնի ժամանակ, նորալուսնի ժամանակ ոչինչ չենք ձեռնարկում, ցանկալի այդ 1-2 օրերը լինել ավելի պասիվ, որովհետև լիալուսնի ժամանակ այստեղ էմոցիոնալ ֆոնը բարձրանում է, կրքերը թեժանում են ու հանկարծ ինչ որ դուք որոշումներ կայացնեք, ընդհանրապես դա հարկավոր չէ, ես դա միշտ ասում եմ, հիշեցնում եմ երբեմն, որ նորալուսնի ու լիալուսնի ժամանակ ոչինչ մի արեք, աշխատեք պասիվ մնալ։ Եվ Պաստորեն 18-ից 11-ը դա ձեզ համար շատ լավ ժամանակահատված է, եթե 8-ը անցնում ենք, 8-9, 10-11 լավ ժամանակահատված է, որպեսի ինչ-որ հարցեր կարողանաք լուծել կամ նախապատրաստական ինչ-որ փուլ անցնեք, պլաններ կազմեք, մի խոսքով այդպես։ 11 ապրիլի Մերկուրին կմտնի Խոյի նշան, այստեղ դա ձեր երկրորդ տունն է, սիրելի ձկներ, ու դուք շատ ակտիվ կլինեք, որովհետև կրակի նշանում Մերկուրին ինքը շատ ակտիվ է, այստեղ ձեր ֆինանսներն են, ու դուք կմտածեք, որ հարկավոր է մեծացնել այդ շրջանակ, ավելի շատ ֆինանսներ աշխատել, որովհետև սենս չի լինի, չէ՞։ 27-ին դա կլինի միջև 27-ը, որ դուք ինչ-որ պլաններ կազմեք ձեր ֆինանսների հետ կապված, իսկ ապրիլի 27-ից, երբ Մերկուրին կմտնի Ցուլի նշան, արդեն դա ձեր երրորդ տունն է, դուք արդեն նոր կսկսեք շատ ավելի ակտիվ կսկսեք շփվել, միգուցե լուծելով այդ հարցերը դուք ինչ-որ աշխատանքի անցնեք կամ ավելի մեծանա ձեր գործունեությունը, որտեղ մեծանում է ձեր այստեղ ընկերների շրջանակը, ու փաստորեն նախապատրաստելով, թե ոնց եք ֆինանսներ վաստակելու, արդեն մեծացնում եք ընկերների շրջանակը, դա ձեզ բերում է նաև գումար, այսենց հետաքրքիր բան։ 15-ին ապրիլի մենք Մերկուրին կմիանա Սևլուսնի հետ, մենք այդտեղ ոչ մի բան չենք, կխնդրեի, որ ոչ մի բան չձեռնարկեք, հատկապես ֆինանսների հետ կապված, ոչ մի բան չառնեք, ոչ մի բան չտաք, ոչ մի տեղ չդնեք գումար, ոչ մի բան մի արեք, որտեվ Լիլիթը, Սև Լուսինը ինքը խաբեություն կարա ստեղծի, ու հետո դուք ինչ-որ բան ստորագրեք ու պարզվի, ինչ-որ ֆինանս հետ կապված փաստաթղթի վերջում ստորագրեք ու պարզվի, որ ձեզ խաբել են, այնպես որ իսկ մեզ խաբում են միշտ, ես կարծում ստեղ կասկածող չկա, դրա համար զգոն եղեք, որպեսզի ձեզ չխափեն
ու չստորագրեք այդ օրը, որովհետև 18-ից 19-ը մենք ունենք շատ ավելի բարենպաստ ժամանակահատված, այստեղ Մերկուրին շատ լավ իրավիճակներ է ստեղծում Վեներայի եւ Մարսի հետ, այնպես որ այսպես ֆինանսն է բնակարանը, ընտանիքը եւ այսքան ինչ որ նախապատրաստական աշխատանքներ կտանեք, ֆինանսական հարցեր կլուծեք եւ միգուցե շատ գեղեցիկ կամ բնակարանի հարց կլուծեք կամ միգուցե նշեք բնակարանում ինչ որ բնակարանամուտ նշեք, ինչ որ այսպիսի մի բան ընտանիքի հետ կապված թեման է։ 19-ին ապրիլի լուս արևը կմտնի ցուլի նշան 18:46, իսկ դա ինչ աշակում ես իհարկե հաղորդ մասկզում դա արդեն բացատրել եմ, սա ձեր երրորդ տունն է փաստաթղթերն, տեսեք նորից փաստաթղթերի թեման է, փաստորեն ձգներ ուշադիր եղեք փաստաթղթերի հարցում, շփումների հարցում, ուշադիր եղեք, որտեվ դա ակտիվանալու է ու այնպես որ բան չլինի, 23-ին ապրիլի մենք ունենք նորալուսին, իսկ դա դա ձեր երրորդ տունն է փաստորեն, չէ՞, արևը մտավ ցուլի նշան, է տեղել հենց լինում նորալուսինը եւ քանի որ երրորդ տունն է, այստեղ միգուցե դուք նոր ընկերներ ձեռք բերեք, արդեն այստեղ նոր թեմաներ եւ նորովի սկսեք ձեր գործունեությունը, սիրելի ձկներ, այսենց հետաքրքիր բաներ եւ ասեմ որ ձեզ երրորդ տունը նաեւ նոր տեխնիկան է, որոշները միգուցե որոշան ուզենան իրենց ավտոմեքենա վաճառեն, ոմանք ուզենան ավտոմեքենա գնել, այ դա կարող է խաղարկվել այդ թեման, նույնիսկ սովորելու թեման, ինչ որ ուսումը շարունակել ինչ որտեղ արտերկիր կամ այստեղ կամ բարձրագույն ուսումնական հաստատություն կամ ուղղակի ոմանք որոշան մասնակցություն ձեռք բերել իրենք օնլայն ուսուցման անցնել, որը այսօր շատ ակտուալ է եւ անվնաս, բացի դրանից այս թեման սովորելու շփումներ, տեխնիկա, ավտոմեքենա, արխովաճարք եւ այլն, այդ ամենը ակտուալ կլինի, բայց բնականաբար մեր զգոնությունը չեն կորցնում, ապրիլի 25-ին պլուտոնը հետ ընթաց կունենա ձեր 11-րդ տանը, ընկերների փաստորեն թեման է եւ ես կարծում եմ այն ինչ որ դուք ունեցել եք ինտերնետով կապը, ծանոթությունները, շրջանակը կմեծանա, ձեր միանշանակ ձգներ, որովհետև ես ձուկ եմ եւ իմ ծանոթությունների շրջանակը շատ-շատ մեծ է, գնալով ավելի մեծանում, տեսեք թե ոնց են աշխատում մոլորակները, այնպես որ իսկապես դա աշխատում է, մենք նորից փաստորեն պլուտոն հետ կգնա ու կասի այն հին ընկերները կվերադառնան, կասի տես այսքան ավելի մեծացնում քո ընկերների շրջանակը, փաստորեն ձկների մոտ ակտուալ է լինում 11-րդ տունը ավելի, այսքան գաղափարակիցները կամ ձկան գաղափարակիցները իրեն հետևորդներ կունենան, այսպես ասեմ, կմեծանա հետևորդների, սիրելի ովքեր կամ ձկներ, լսեք ձկներին, ես չեմ ասում որ կոնկրետ հիմա ինձ լսեք, դեմա պրոստը այնտեղ ստացվելա որ ես ձուկ եմ, ներողություն պարզապես ստացվելա որ ես ձուկ եմ, բայց էլի կան շատ շատ լավ ձկներ, կան լիքը, այնպես որ լսեք ձկներին, եթե ձեր շրջապատում կա, որովհետև իրան կարող են լավ գաղափար առաջարկել, այդ ժամանակահատվածը կարծես թե տրվում է ձկներին ինչ որ մի լավ միտք ասել, դրա համար խորհուրդ կտայ լսել ձկներին, իմ մասին չի խոսքը, ուզում եք լսեք ինձ, ուզում եք մի լսեք, հա, ի դեպ ասեմ որ բոլոր նրանք ովքեր ես դուր չեմ գալիս իրենց, սկսած իմ իմիջից, վերջացրած իմ արագ խոսելով եւ ընդհանրապես իմ գաղափարները, եթե ձեզ դուր չեն գալիս, ես խնդրում եմ մի նայեք իմ հաղորդումը պարզապես, որովհետեւ ես արդեն ունեմ մեծ լսարան, ես իրանց շատ շնորհակալ եմ, իմ երկրպագուներ չասեմ, պարզապես լսարան ասեմ երևի թե, ես իրանց շատ շնորհակալ եմ, ովքեր գնահատում են իմ աշխատանքը, իսկ նրանք ովքեր չեն հասկանում, իհարկե համար դժվար է, ինչ կարող եմ ասել, կամ դուր չեմ գալիս, ես ընդհանրապես այն ինչ որ ես անում եմ այս աշխատանքը ձեր համար, այն որ ես ձեզ այսքան նստում գրում զգուշացնում եմ ձեզ, ինչ կլինի լավ ձեր համար, այսքան բան անում եմ ու մարդիկ այդպես վատ են, ձեզ դուր չի գալի, մի նայեք, ուղղակի ես ձեզ խնդրում եմ, մի նայեք ու մի գրեք, ձեր ժամանակը թանկ է, կյանքը շատ կարճ է ու այնպես որ այդ ձեզ ընձեռված ժամանակը լավ օգտագործեք, սիրո համար, գեղեցկության համար լավ բան ստեղծեք, միայն լավ Աստված սերա, ստեղծեք լավը, եկել եք այս աշխարհում, ստեղծեք լավը, միայն լավ արեք, բարություն, օգնեք մարդկանց, բնությանը, կենդանիներին, կարող եք այդ լավ բանը անել, արեք դա, եթե չեք կարողանում դա անել, ուրեմն վատը մի արեք,
որովհետև դուք դրանով ձեզ եք վատանում, ոչ մեկի վատ չեք անում, դուք եք հիվանդանալու, դուք եք խնդիրներ ունենալու, այնպես որ ես էլի ձեր համար եմ ասում փաստորեն, եւ իհարկե ուզում եմ ավարտել, կներեք, այս շատ արագ ստացվեց, որպես որովհետև մենք որոշեցինք հենց բաց TV-ի տաղավարում այսպես կարճ բոլորը միացնել եւ մի ամբողջական վիդեո դարձնել, մի ամբողջական հաղորդում դարձնել, դա մեր ես շատ արագ եմ խոսում ներկայացնում, ուզում եմ ձեզ հրաժեշտ տալ եւ ասել, որ ձեր միտքը արդեն պահեք, անհանգստանալ պետք չի, պարզապես հետևում են կանոններին, պարզապես անում ենք ամեն ինչ, որպեսզի լինենք, մնանք առողջ, որովհետեւ այս տարի լինելու է դժվար տարի, ես դա ասել եմ դեռևս սկզբում, դուք երևի տես մատերի արանքով նայեցիք, չհավատացիք այն ինչ որ ես ասացի, որովհետեւ կա 6 արևի խավարում, իսկ դա կատակ բան չի, այնպես որ այստեղ ոչ թե վախենալու հարցնա, այլ առողջ մնալ, միտքը արթուն պահել, սթափ լինել ու ուղղակի չհիվանդանալ, այդքանը, եւ ինչքան կարակ վատ բաներ մի խոսացեք, որովհետեւ դա ձեզ վրա է անդրադառնում, մի մտածեք վատի մասին, մտածեք միայն լավի մասին ու ամեն ինչ լավ կլինի, միայն լավի մասին մտածեք, պայծառ լուսավոր, սիրո մասին, աստծո մասին, լավ բաների մասին, այնպես որ եւ միտքը արթուն պահեք, որպեսզի չզոմբիանաք, դա շատ կարեւոր է։ Այսքանը շնորհակալություն, ես ձեզ շատ սիրում եմ, կհանդիպենք ապրիլ ամսին, ես կներկայացնեմ մայիս ամսվա կանխատեսումները, հաջողություն ձեզ։ 2006 թվականին Samsung ընկերությունը ներկայացնում է աշխարհում առաջին Blu-ray բարձրակարգ տեսասկավորակների նվագարկիչը։ Samsung ընկերության պաշտոնական գործընկերը Հայաստանում Vega